ինչև նիստի բուն հուրակարգին անցնելը, ուզում եմ մի քանի ընդհանուր թեմաներով տեղեկատվություն հաղորդենք, մի քանի խնդիրների վերաբերյալ. Առաջին խնդիրը վերաբերում է գերիների վերադարձի հարցին, և ինչպես բոլորը տեղյակ եք, այս շաբաթ տեղի ունեցավ գերիների փոխանակման առաջին փուլը, բայց նաև շարունակական աշխատանքներ են տեղի ունենում գերիների տվյալների ճշտման և հետագա փոխանակման քայլերի հետ կապված, և այս առումով բանակցություններ են ընթանում ադրբեջանական կողմի հետ, Կարմիր Խաչի և ռուսական կողմի ներգրավվածությամբ։ Երկրորդ խնդիրը վերաբերում է Խծաբերդում տեղի ունեցած միջադեպին և նաև այն անձանց հետ կապված, որոնք որ ամենայն հավանականությամբ գերեվարված են, տվյալները սպայի դրությամբ ճշտվում են։ Գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը այսօր գտնվում է Արցախում, այս և այլ հարցերի կապակցությամբ տեղում լուծումներ հասկանալու և քննարկումներ իրականացնելու, այս հարցի շուրջ էլ տեղի են ունենում խոսակցություններ ադրբեջանական կողմի հետ, և մոտակա ժամանակներս ակնկալում ենք հանգուցալուծում։ Ինչ են համայնքի հետ կապված խնդիրների վերաբերյալ, ուզում եմ տեղեկացնել, որ որոշակի լարվածություն եղել է նաև Հինշենում, այս պայդրության միջդիրքային հաղորդակցությունը առկա է, ամբողջապես հանգուցալուծված չէ խնդիրը, բայց այդ հատվածում նաև տեղակայված են ռուս խաղապազորքերը, և նաև ակնկալում ենք, որ մոտակա ժամանակներս Հինշենի հետ կապված հարցերում նույնպես մենք կունենանք վերջնական հանգուցալուծում, և ուզում եմ տեղեկացնել, որ նաև պաշտպանության նախարարը գտնվում է Սյունիքում այս պահին, սահմանապահ զորքերը Սյունիքի մեր սահմանների երկայնքով իրականացնում են արդեն տեղակայման աշխատանքներ, պարոն Պապիկյան, երևի թե դուք մեզ մի փոքր ավելի տվյալներ կհաղորդեք, թե ինչ է տեղի ունենում, ես համոզված եմ, որ պաշտպանության նախարարությունը նաև օրվա ընթացքում կտեղեկացնի, թե ինչ աշխատանքներ են իրականացվում, խնդրեմ պարոն Պապիկյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ես մշտական կապի մեջ եմ Սյունիքի մարզի մեր գործընկերների հետ, մասպետը այս փուլում աշխատանք է տանում և սահմանապահ ծառայության գործընկերների և պաշտպանության նախարարության մեր գործընկերների հետ։ Իմ ստացած տեղեկատվության համաձայն այս պահին սահմանապահ զորքերի ուժերը տեղաբաշխում են Հայաստանի Հանրապետության սահմանի երկայնքով և խուսափելու համար տարբեր մեկնաբանություններից և ապատեղեկատվությունից պետք է նշել, որ Հայաստանի Հանրապետության սահմանները բնականաբար ամուր և մեր զինված ուժերի կողմից վերահսկելի են, պատկան մարմինները առիթ կունենան առաջիկայում դրա մասին հայտարարություններ անելու։ Շնորհակալություն։